Եվ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին էլ ավելի մեծ ակտիվությամբ մասնակցել ընտրություններին, որովհետև սա ձեր պետությունն է և այդ պետությանը պետք է տեր կանգնել։ Համեցեք։ Պարզապես հեղափոխության ժամանակ 18-ին շատ սփյուռքահայեր եկան և այդ հեղափոխությունը իրականացրեցին։ Այսինքն կարելի է հեղափոխությունը անել սփյուռքահայերը, բայց ընտրություններ չունեն։ Ամենևին խոսքը դրա մասին չի։ Նախորդ ընտրություններին էլ են սփյուռքահայեր մասնակցել, այս ընտրություններին էլ են շատ մասնակցում, ընդ որում ես գիտեմ, որ ոչ միայն մեզ հայտնի մի երկրից, այլ շատ այլ երկրներից, որոնք մարդիկ իրենց ապագան կապում են Հայաստանի հետ և իրենք ուղղորդված չեն գալիս և իրենք համապատասխան կառույցների կողմից ճնշվելով չեն գալիս։ Մարդիկ գալիս են իրենց քաղաքացիական պարտքը կատարեն և դրա մեջ որևէ քննադատելի բան չկա, մենք դա չենք էլ քննադատում։ Մենք քննադատում ենք Հայաստանի գործերին այսպես ուղղորդված միջամտությունը։ Ուղղորդված միջամտությունը կլինեն դա որոշակի կառույցներ, կլինեն դա որոշակի քրեաօլիգարխիկ շրջանակներ այլ երկրների։ Մենք դա ենք մերժում և մենք դրա դեմ ենք պայքարում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։